işte orada izlet anlatmaya doğru bulsun. Karı verse, biraz sonra ağacım ayırdı. Basit terikli bir hasta. Արցախի հյուսիսից 7-րդ պաշտպանական շրջանի հայտնի եղնիկների հրամանատարների ծավակ լեյտենանտ Գալուստ Պապյանը ցույց է տալիս դիրքը, որից ոչ մի սանտիմետր չեն նահանջել։ Այս թևը պահում է կամավորականները, մյուս թևը պահում է ժամկետային զինծառայողներ։ 2700 մետրը մեր դիրքի տիրանց դիրքընկած հատվածը, հիմա տեսանելի չի մառախուղի պայմաններում, բայց ինքը տեսանելի է դիրքից։ Դիրքերի արանքում եղել է փոխհրաձգություններ մեծ ծանր զենքերից։ Հարցի մեջ պարտություն բառը լսելիս վրդովում է, համաձայն չէ նման պնդումների հետ։ Սենց ասեմ, ես չեմ մտածում, որ մենք պարտվել ենք, ու մեր զինվորներից ոչ մեկ այդ տրամադրվածությունը, այդ հոգեբանությունը չունի, որովհետև եթե նայենք ուժերի հարաբերակցությանը, մենք կռվել ենք մեզանից 10 անգամ, 100 անգամ շատ զորքի ու տեխնիկայի դեմ։ Մենակ այն, որ մենք կարացել ենք պատերազմը կայնեցնենք, Արցախումը կասեցնենք, մենակ այդ արդեն թող իրանց համար է դիմանը լինի, որ մի քանի երկրներում չկարացան մի փոքր Արցախի դեմ պատերազմեն։ Միասնականության կոչ հենց սա է ամենաշատը հնչում բարձր ու հակառակորդի համար անհասանելի դիրքից։ Այդ փաստաթուղթը, որ չստորագրեր, ես ինչ որ հիմի դուք տեսնում եք, էլ ոչ մեկին ստեղ չեք տեսնի։ Ես ասեմ, ռեալ ու փաստ, ինչ են մտածում այդ մարդիկ։ Ինչքան որ տվել են, չէ՞, զով, վիրավոր, կորածներ, բայց չեն մտածում, որ այս երեխին ապրել է պետք։ Գնացել են, հիմա էլ գնացել են հրապարակում, անկյունները պիվա են խմում ու հլնում, գոռում են Նիկոլ Դավաճ։ Էսի պարտություն չի, էսի նոր սկիզբն է, ու ես վստահ եմ, որ ելնելու է այլի հաղթանակներ ու կործանարար Ադրբեջանի համար։ Հենց այս տրամադրվածությամբ էլ հորդորում են մարտական ընկերոջը Արթուրին հաղթական երգեր երգել։ Չէ, բայց չարժում դախի, ես տխուր մետայուրա դխում։ Աշխար սարսեց այուահը, գետին ընկավ թուրքի գահը, պատմեմ ձեզ թալյատի մահը, գինիլից ընկեր ջան, գինիլից, խմողացան ուշ անուշ, խմողացան ուշ։ Դիրքերի դժվարանցաների ճանապարհը շարունակում են հրամանատարի ավելի շատ քյոխ անունով հայտնի գնդապետ Կարեն Ջալավյանի մեքենայով։ Բեկորային բազմաթիվ վնասվածքի հետքերից հասկանում ենք, մեքենան պատերազմի ամենաթեժ կետերում է եղել։ Անընդհատ մեքենան թիրախավորվել է, տարբեր տեղամասին ունել, նաև կանգնածայեղը ավիացիոն թե վետանային հարվածներից վնասվել է մեքենան։ Ռեկին հրամանատարի վարորդներ ժամկետային Գոր Մնացականյանը խիստ գաղտնապա է հստակ, միայն մեկ հարցի պատասխանեց՝ իր զորացրմանը մնացել է 37 օր։ Շատ հրամանատարի իրականը դանդված, կարելի ասել բազմիցը հրաշքով են փոցել։ Չէ, շատ դեպքեր ա եղել, ես չեմ կարա ասեմ, շատ դեպքեր նում ենք ավելի ապով տեղերում, էլի ժամանակը եղել ցածուկ տեղեր մտե, ժամանակը եղել դրան չեն նայե, եթե իրավիճական հենց է եղել, որ պետք է հասնի տեղալ տեղամաս, նույնիսկ այդ պահին քշել ատոպը, էլի։ Ինքը հրամանատարը հարցազրույց չի տալիս, այս պատերազմում Արցախի հերոսի կոչում ստացած գնդապետն ասում է, չի կարող խոսել հերոսության մասին, երբ ամեն ինչ այսպես է ավարտվել։ Ինքը չի խոսում, բայց Արցախում շատերը գիտեն։ Ինչ էր նշանակում Արցախի նախագահի հայտարարությունը, թե եղնիկները զբաղեցրել են ռազմավարական կարևոր կետեր և հակառակորդին պատճառել են մեծ թվով կորուստներ։ Մենք ականատես ենք եղել լեգենդար եղնիկների հերոսական մարտական գործողությունները, որոշել են լեգենդար հրամանատար Կարեն Աղասի Ջալավյանին պարգևատրել Արցախի հերոս բարձրագույն կոչմամբ։ Ուզում եմ ծափարեն եւ ողջունենք բոլորին։ Եղնիկների փոխգնդապետ Սերո Բազիկյանի ենթակայության գումարտակի պաշտպանական շրջանում է եղել հայտնի գործողությունը, մեծ հանգստությամբ է պատմում գործողության մասին, որտեղ ուժերի հարաբերակցությունը եղել է 1:7-ի հոգուտ ադրբեջանցիների։ Տեսել էինք, գալիս էին, անցել էին մեր կողմ, մեր հատված, մենք էլ թույլ տվեցինք եկան ընկան շրջափակման մեջ, հետո ուղիղ դիմար հարվածը ոչնչացրինք, ոչ մեկ ընդեղից կենթանի չգնաց, սովորել կար, եթե անգամ հետապախը,
տեղ չի հասել, մնացել է այդ ձորերում։ Առանձնահատուկ ոչ մի հնարք չենք կիրառել։ Եղանակը մառախլապատ էր, ճիշտն ասած։ Իրանք հաշվարկները կատարել էին այն հաշվարկով, որ մյուս պաշտպանական շրջանների ուղղությամբ ճանապարհներով հանգիստ ճեղքումներ էին կատարել, փորձում էին մեր մոտ էլ նման հնարք կիրառեին, մոտները չստացավ։ Դե մեր անտառը մեզանից լավով պդիմանա, ոչ մեկ։ Մենք մեր անտառում մենք էինք տերը, մեր մարտի, սենց ասած։ Հարձակումներ հետ մղելու նպաստավոր բնագծեր զբաղեցնելու ընթացքում հայկական կողմի ձեռքի տակ են հայտնվել կարևորագույն փաստաթղթեր եւ երկու ռազմագերի։ Այդ գերիների եւ նաեւ փաստաթղթերի կարևորագույն ձեռքբերման շնորհիվ ահագին ինֆորմացիայի տիրապետեցինք, որի շնորհիվ հնարավոր եղավ հակառակորդի գործողություններին հնարավորինս եւ նաեւ ուղղությունները, որտեղ որ նշված էին, հնարավորինս կանխվեին։ Լայն կիրառվել է դիտարկման համակարգը, ինչպես նաեւ հետախուզությունը միանգամից օգտագործել են կատասաներ դիտակման համակարգ, ինչպես նաև նախկին հակառակորդի այդ գործողությունների փորձից ելնելով, արդեն իրանց մտահղացումը իմանալով, կարելի ասել այդ էլ նպաստեց, որպեսզի մենք հետո դարանակալ գործողություններ ենք իրականացնել հակառակորդի, ինչպես նաև ականապատ տեղամասեր, թակուն, ասենք ծածուկ տեղեր, ու հնարավոր եղավ տարբեր եղանակներով հակառակորդին շփոթեցնել եւ նրանց գցել ծուղակի մեջ։ Տեղամասերեն եղել նաև, որ այդ տիպի գործողություններ իրականացվել։ Հրամկազմը հաճախ է կրկնում այստեղ հերոսեն բոլորը։ Լեգենդար եղնիկները ոչ թե տեղանքն ու զորամասն է, այլ կռիվ տված ու դիրքը չլկած ամեն մի զինվոր։ Սերժանտ Ուստյանը սեպտեմբերի 29-ի գիշերը հակառակորդի հարձակման հետևանքով 3 մարտական ընկեր է կորցրել, 9 վիրավոր են ունեցել, բայց նահանջի մասին չեն մտածել, պահել են իրենց դիրքը։ Առաջի կրակը, որ կրակել է, դիմը դասակի անդառնել է, ինքնա հասկացել ու գալիս։ Ու դրանից հետո արդեն բացազատվել ենք, սկսել մարտը վարելը, դրանից 15-20 օր հետո խփել են դասակի անդարին։ Այն մտքով են կրվել, այն հասկացողությամբ, որ ախ մեր դիրքն է, երկրորդն է, որ մեր դասակի հրամանատարն ու այդքան զոհված անձնակազմը չենք թողել հակառակորդի իրավունքը դնի մեր ընկերների արյան վրա։ Ու այդ մտածելակերպ, այդ մտքով պահել ենք մեր դիրքը։ Քանի հոգով էին իրանք։ Մոտ 200 հոգի եղել են։ Դուք 9 հոգով։ Հետ եք մղել։ Հա։ Ո՞նց։ Մեր ուժերով կողի բոսց են օգնել, բայց կարողացել ենք էլի հետ մղենք։ Ու չենք թողել մտնել մեր հրամանը։ Մեկ ամիս շարունակ րոպեում 70-ից 90 արկ հենց այս ինտենսիվությամբ է հարվածել ադրբեջանական կողմը եղնիկների դիրքերին։ Սիմիշկեն այսպես լցում են ձեռը, շպրտի օդ։ Եթե տակից կարած փախնես, ուրեմն դու հերոս ես։ Մեր զինվորը այդ ձևի սնարյադների տակից պաշտպանվել է ու կարածել է իր դիրքերը։ Լրիվ պահի մի մետր հող, մենք էլ իրանց հետ կանգնանք, իրանց կողքին, մինչև այսօր ստեղ ենք։ Այսօր արդեն պատերազմի առաջին օրը դիրքեր բարձրացած ու դեռ դիրքերից չիջած ժամկետայինները կյանքի ու մաման կռվի մասին հանգստությամբ ու ժպիտով են պատմում։ Ամսի 27-ին առավոտյան ժամ 8-ին, երբ սկսվեց օթային հարձակումը, այդ ժամանակ նոր ոտքով բարձրացանք մարտական դիրքեր, որովհետև արդեն կամազներով հնարավոր չէր, դիտարկվում էինք թռչող սարքերի կողմից, անտառի մեջով բարձրացել ենք մարտական դիրքեր ու սկսվել ենք պաշտպանվել օթային հարձակումներից։ Ինչքան քանի օր եք եղել դիրքերում պատերազմի ընթացքում? Մոտավորապես 2 ամիս։ Այսինքն բարձրացել եք ու դեռ չենք իջել։ Դեռ չեք իջել։ Որ մտածում էինք կռիվ լինի, ստվում էր հանկարծակի կգանք խուճապի կմատնվենք, բայց տենց չեղավ, էլի ասախ կազմակերպված նենց բարձրացանք դիրքեր, որ ճանապարհները հրետանակոծում էին, բայց ոչ մի զոհ, ոչ մի վիրավոր չտվեցինք ու անցանք պաշտպանության ստեղ։ Ոտան, մեզ տղեք սա հերոսներ են, հերոս, մենք եկել ենք, դու պատկերացրես ես պոստում, նու պոստերում, ընտամեն 8 զինվոր, մի հրամանատար, ու այդ 8 զինվորը մի հրամանատարով, այդքան սնարյադի տակ, պահել են ես պոստերը։ Ու մեկը չի փախ էստեղ։ Ու ոչ մի երեխա չի փախ է։ Մի հատ փախուստ չունենք այս դիրքի։ Մենք որ գալիս ենք վահե երկուսից մինչև գումարտակ, երկրորդ գումարտակ, սաղ ճանապարհը մարտ էր, փախտում էին։ Մեզ էլ սենց են անում։ Ես ուր եք գնում, խելառել եք։
կասկա չունենք, բոժիլե չունենք, ճանապարից ենքան կասկա բոժիլե ենք հավաքել, որ բերել ենք երեխեքին։ Որ առաջի մարդկանց հենց եկածներին ամեն ինչով զինել են։ Իր զինվորներին հրամանատարը անձամբ է Արձակուրդ ճանապարհում արդեն երկրորդ խումբն է գնում։ Զինվորները Արձակուրդ են գնում։ Ո՞նց դրանք է չգա։ Հա՞։ Մենք զորավարներում կա որ չեն գալիս։ Հասած։ Փոփոխություն դիմարային գողակները։ Մոխո, դեմը սակի։ Միացել է, սակի։ Ես հերթական Արձակուրդ է, թե խրախուսական։ Չէ, բոլորին Արձակուրդ է հասնում, սկզբից գնում են նրանք օգիր արժանիքները ավելի շատ են եղել մարդական գործողությունների ժամանակ։ Արձակուրդի կարևոր գործերից է հանդիպել դիրքեր քաղցրավենիկ ուղարկածներին, ավելի ճիշտ նրանց, ովքեր հեռախոսահամարներ էին թողել եղնիկների կանգնած առյուծներին։ Պապան համաձայնա, բեշերս հավաքել է մարիտար։ Մեկ էլ քո սիրելի կին, մնաց գտնեմ այդ աղջկան։ Կա, համարն էլ ունեն։ Հա, զանգել եմ, իմ շնորհակալությունը հայտնեմ։ Դու լասում դե որ պապան համաձայնա, հավքի որ է սա գալ ընտանեմ։ Հայտնի զորամաս էլ նախկին տեսքը չունի, պատերազմի հետքերը ամենուր են։ Հրետակությունների ընթացքում տարբեր շինություններ ընթացիկ վնասվել են, բայց կոնկրետ այդ օրը նոյեմբերի 4-ին ամբողջովին հենց նպատակային զորամասի մշտական տեղակայման վայրը հրետակոծվեց տարբեր միջոցներով։ Անկախ կոչումից ու դիրքից հիմա յուրաքանչյուրը զբաղված է զորամասի վերականգնման աշխատանքներով, ով ինչով և ինչպես կարող է օգնում է։ Արձակուրդի գնացած առաջին խումբը վերադարձին զորամասը ավելի լավ վիճակում գտավ, վստահ են մյուս խմբի վերադարձին էլ ավելի լավ է լինելու։